Մի քիչ կոպիտ եմ ասելու, հա, առանց հայհոյանքի, բայց կոպիտ։ Կարող եք ասել ձեզ։ Այո, կասեք ինչու չեք վստահում։ Ինչպես կարելի է հիմարին վստահել։ Խնդրեմ։ Այդ դա մեկ, եւ երկրորդը։ Ես չգիտեմ ինչու մեր ժողովուրդը մինչեւ հիմա դրա հարճին ընդունում է որպես առաջի տիկին։ Նա նրա հարճն է։ Իսկ հարճերին երբ են առաջի տիկին ասել։ Ոչ մի անգամ։ Նա հիմար է, մեր Փաշինյան կոչեցյալը, որովհետև ոչ մի անգամ այս առաջի օրվանից մինչև այսօր ոչ մի լավ բան չարեց ժողովրդի համար։ Էլ ինչ ասեմ, եթե ասեմ շարունակությունը, ես վախենում եմ, որ հանկարծ կարող է ձեզ վնասներ հասնի, դրա համար ավելի լավ է կարճ կապեմ։ Ուղղակի բավական է, որ իմաց բոլորս գիտեն, որ նա հարճ է, ինքն էլ գիտի, որ նա հարճ է, ինքն էլ գիտի, որ ոչիների մեջ է մեծացած, ուրիշներին ասում է ոչլոտ։ Մենք բոլորս էլ գիտենք նա 14 տարեկանից որտեղ ա եղել, ինչերով ա զբաղվել, ում հետ որ զբաղվել է, ինքը թող հարցնի, ինձ էլ կհիշի։ Այդ հարճը ինձ էլ կհիշի, որովհետև գալիս են այն տեղերը, որտեղ որ ես եղել եմ։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Շնորհակալություն։